Արդեն հերթական օրն է, Ստեփանակերտի կենտրոնական շուկան անսովոր լուռ է։ Վաճառակետերը գրեթե դատարկ են, շատ գնորդներ արդեն շուկայից դատարկաձեռն են հեռանում։ 30 տարի շատ աշխատում եմ շուկայում, բայց այսպիսի բան երբեք չի եղել, որ շուկան սենց դատարկ լինի։ Լրիվ դատարկա, լրիվ փակած գնացել են տուն, ոչ բանջարեղ են կա, ոչ միրգ կա, ընդամենի մի քանի կանաչիններ են, դրանք էլ տեղական արտադրանք են։ Արդեն 11-րդ օրն է, բլոկադայի մեջ ենք, ոչ մի բան չի գալիս Հայաստանից, դե արցախցիներն ենք, լի դիմանում ենք ամեն ինչին։ Միջև ճանապարհները փակելը նորմալ է, հիմա որ ճանապարհը փակա, ապրանք բան չկա, ժողովուրդը չեն կարող առևտուրանեն օգտվեն առևտրից։ Ճանապարհների պատճառով ապրանք չկա։ Առևտուր ընդհանրապես չկա։ Մենք ժենգյալով հաց, պիրաշկի, չիբուրեկի սենց ուտելիքներ ենք պատրաստում ժողովրդի համար, շուկայի կեսը տունն են արդեն, որի հետև ծախելու ոչինչ չունեն, այն ապրանք, որ բերվում է Երևանից, արդեն չունենք ոչ մի բան։ Գինը նույն ձևի պահում ենք, եթե միջածկը չբացեն, օրինակ կարտոֆիլի համար ես երևի 3-4 օր կարողանամ աշխատել։ 11 օր մենք գտնում ենք շրջապատման մեջ Ադրբեջանի սադրիչ գործողությունների հետևանքով։ Արցախում կարելի է ասել մի շարք տնտեսվարողներ, արդեն խանութները և գործող կազմակերպությունները ինչու՞ չէ նաև, փակել են, գնացել են տուն, ցանկացել են բանջարեղ են ավելի ճիշտ կարտոֆիլ գնելու, բայց չկա, գրեթե շուկայում ամբողջությամբ դատարկ են, դատարկ արկղներ են մենակ։ Միակ ճանապարհը փակա, ապրանքները փակասել են։ Խանութներից եմ առնում, դե առանձին չեմ զգացել, որ փոխված լինի գները, հա։ Նույն իրավիճակն է խանութներում, օր-օրի ավելանում են դատարկ դարակները։ Չունենք շաքարավազ, շաքար, ձետ, բրինձ, մակարողենների տեսականի չունենք։ Ուտելիքի տեսականից մեծ մասը, չունենք երշիկ, նրբեշիկ, հիմնականում կարելի ասած ոչ մի բան չունենք, անգամ աղ։ Ես զոր ամլի ապրում ատամի չասիմ, հասե է տասմ այդ փողում եկա եկար է դուրատ, սկիպա կարտոշ կարկարում չի, մագազին է վեր շիմպեն չկա թիմիզված, ես ճանապարն է կապ, կարմ չկ յոլակինիք։ Դեղատներում որոշ դեղամիջոցներ արդեն չկան, սակավությունը սակայն գնաճի չի բերել։ Ճնշման դեղերից որոշները մի քիչ էլ ջերմիջեցնողներից մանկական և հակաբիոտիկներ համարյա չունենք, մանկական կերերից էլ էլի սպառվում է, էլի չկա համարյա, մեր մոտ գնային փոփոխություններ տեղի չունեցել։ Հիմնականում պակասը սրտային պրեպարատները, ճնշման, ջերմության, ջերմիջեցնող, մանկական ջերմիջեցնող, մանկական կերի պակասներ ունենք բավականին շատ, պամպերսները, հիմնականում դրանք է, այն ինչ որ ժողովուրդը ամենօրյա օգտագործում են, հիմնականում դրանք այս պահին դեֆիցիտ է, կրիզիս է։ Միջանցքը փակելուց ի վեր Արցախ դեղամիջոց չի ներգրվել։ Վեհանուշ Հովսեփյան, Վլադիմիր Հոլովչենկո, օր լրատվական։